վերջից սկսեմ։ Եթե հանրապետականը վաղը քրյակի, հանրապետականները շանս ունեն, որպես քաղաքական ուժ մնալ ասպարեզ։ Շատ բան է կախված, ինչն է լինելու վաղը։ Եթե իրանք վաղը, ասենք, բոյկոտ են այդ քրյակությունը, ես պնդում եմ, որ հանրապետական կուսակցությունը կճանաչվի, օրինական կճանաչվի օրենքից դուրս։ Ժողովրդի կողմից կճանաչվի օրենքից դուրս ավելի շուտ, բայց ավելի ուշ նույնիսկ իրավական կճանաչվի օրենքից դուրս։ Բայց եթե իրենք վաղը քրյակեն, այո, կշանս կունենան ինչ-որ մնալ քաղաքական դաշտում ու կարող է այո ապագա պարլամենտում փոքր խմբակցություն ունենան և անդիմություն լինեն, կարող է այդպես ստացվի։ Բայց հիմա բոլոր դասավորումները, վերադասավորումները դժվար է գրահել, ասեմ ձեզ ինչի, քանի որ համոզված է, որ եթե ռեյտինգային հանվի, ես պնդում եմ, որ ռեյտինգային քվեարկությունը պետք է հանվի, ուժերը, քաղաքական ուժերը կսկսեն մանգալ տարբեր, ստեղծել տարբեր բլոկեր, մանգալ, նում ասկանալի է, չէ, եթե դու ուզում ես ընտրվել, անպայման պետք է համախողներին գտնես, բլոկեր ստեղծես, ուրեմն հիմա շատ դժվար է ասել, կարծում եմ, որ պարզա Նիկոլ Փաշինյանը այն ուժը, որ իրանն է, կգտխավորում է, ինքը կգնա, պարզ է Բարգավաճ Հայաստանը կգնա, դաշնակցունը տրադիցիոն գնում է, էլի կասկաց ես չունեմ Էդմոն Մարկյանը կգնա, կամ իրան միասին կգնան, կամ առանձին է իրա ուսակցունը, շատ ծինամիկ, շատ ուժեղը, էլի ուժեղ կան, բայց ռասկլատը դժվարացել, հասկան մեն ինչում, քանի որ կան ուժեղ ծրագրերը մոտ են, կարող է բլոկ կազմել ու բլոկով գնա։ Հիմա դժվար է բոլոր այդ ռասկլադը անել, շատ բան է կախված վաղվա իրավիճակից ու երկրորդը շատ կարևոր է, եթե լինելու ընտրությունները, եթե լինելու, եթե առանց էլ լինելու մի պատկեր կլինի, եթե շատ ձգձգվի այլ պատկեր կլինի, քանի որ դուք հասկանում եք, չէ, վարչապետ լինելը շատ կարևոր է, բայց մենք պարլամենտական համակարգում վարչապետը նույնիսկ ուրեմն չի կարողանալու անցկացնել, հաշվի առնելով, որ ինքը չունի մեծամասնություն։ Մենք այսօր կունենանք վարչապետ, վաղը ես այսօր կունենանք վարչապետ, որը վայելում է ժողովրդի վստահությունը, բայց պարլամենտում այնուամենայնիվ մեծամասնություն չունի, ուրեմն սպեցիֆիկ իրավիճակ է, ուրեմն ինքը վաղը փայլուն օրենք կբերի, սրանք կարող է տորպեդավորել, ուրեմն մենք կունենանք բավական հետաքրքիր զարգացումներ ու շատ բան է կախված, ինչքանով շուտ կլինեն, ընտրությունները, ու երկրորդը ոնց է պահելու իրան հանրապետական ուսակցությունը։ Հարց կա՞։